Ողջույն բոլորին, մեզ մոտ նախաճաշերի շաբաթ է։ Այսօր սահուն կերպով հասանք օր 5-րդին։ Պատրաստելու ենք սիրնիկներ։ Մեզ անհրաժեշտ է կաթնաշոր, ալյուր, ձու, մի փոքր շաքարավազ եւ սկսենք պատրաստել։ Պատրաստման եղանակը շատ պարզ է, կաթնաշորի վրա ավելացնում ենք շաքարավազ, 1 կամ 1.5 ճաշի գդալ, մի պտղունց աղ, շարունակում ենք տրորել, ավելացնում ենք 1 ձու, խառնում ենք, այնուհետև ավելացնում ենք ալյուր, փխրեցուցիչ և ստանում ենք փափուկ խմոր։ Հստակ չափաբաժինները, ինչպես միշտ, տեսանյութի ներքևում կարող եք գտնել։ Խմորը արդեն պատրաստ է, այսպիսի գնդեր ենք ձևավորում, այնուհետև դանակի օգնությամբ ստանում ենք այսպիսի գեղեցիկ սիրնիկների տեսք ենք տալիս։ Տապակում ենք ձեթի մեջ երկու կողմից մինչև լավ կարմրելը։ Իմ համեղագույն սիրնիկները արդեն պատրաստ են, գնամ վայելեմ, իսկ մենք կհանդիպենք վաղը մեկ այլ հետաքրքիր նախաճաշի բաղադրատոմսով։